հրավերը այս կլոր սեղանի, որի կարգախոսն է առաջ Արցախ, պայմանավորված է նրանով, որ մենք ականատես ենք այն իրողության, որ Հայաստանի իշխանությունում գտնվող անձինք գործը տանում են դեպի Վաշինգտոնյան, այսպես կոչված փաստաթղթի ստորագրումը, որի վտանգը այն է, որ Արցախը այդ փաստաթղթի մեջ որևէ կերպ նշված չէ։ Եվ բացի դրանից մենք տեսնում ենք զուգահեռ շատ վտանգավոր իրավիճակ, երբ որ արտաքին աշխարհը, մասնավորապես արևմուտքը, փորձում է խախտել այն ստեղծված բանաձևը, որով Մոսկվայի միջնորդությամբ ստորագրվեց նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, և այդ խախտումը կարող է բերել ծանր հետևանքների։ Մենք տեսնում ենք նաև, որ այս գործընթացը վտանգում է ոչ միայն Հայաստանի և հայ ժողովրդի շահերը, ոչ միայն սպառնում է Արցախին ոչնչացնել որպես այդպիսին և կործանել Արցախահայությունը, այլ սպառնում է նաև մեր մոտակա հարևաններին, Ռուսաստանին և Իրանին, և այդ պետությունները անթակույց արդեն հայտարարել են իրենց անհանգստության մասին։ Մենք հրավիրել ենք մեր հարազատ և բարեկամ կուսակցություններին, որպեսզի քննարկենք այս հարցը։ Մենք հրավիրել ենք շատ հայտնի քաղաքագետներին, մենք հրավիրել ենք մեր գործընկերներին, որպեսզի միասին քննարկենք, թե ինչպես դուրս գանք այս իրավիճակից։ Կարծում եմ, մեզ պետք է անհանգստացնի նաև հակառուսական այդ անթակույց և լկտի ռետորաբանությունը, որը որ մենք տեսնում ենք վերջի շրջանում, որը անցել է արդեն բոլոր սահմանները, և արդյունքում մենք նույնիսկ տեսնում ենք, որ հայ ժողովրդի և հայության շահերի պաշտպանները, ինչպես օրինակ Զատուլինը, հա, Կոնստանտին Ֆեդորովիչ Զատուլինը, փաստորեն հայտարարվում են ոչ ցանկալի անձ մեր երկրում։ Եվ այս առումով կարծում եմ իրավիճակը իսկապես մտահոգիչ է, և մենք ձեզ խնդրել ենք մասնակցել այսօրվա կլոր սեղանին, և ես ձեզնից յուրաքանչյուրից իսկապես շատ շնորհակալ եմ, որ արձագանքել եք և կիսել եք մեր հետ այսօրվա կլոր սեղան անցկացնելու այդ մտահոգությունը։ Նախագիծը, որը նախապատրաստված է, մենք դեռ կքննարկենք, սակայն ես խնդրում եմ ձեզ արտահայտվել ըստ էության, որ ինչպես մենք կարող ենք լուծել հարցը, ինչպես մենք կարող ենք դուրս գալ այս իրավիճակից, ինչ անել, և ուրեմն որոնք են այն լուծումները, որոնք անհրաժեշտ են մեր ժողովրդին հենց այսօր, որ մենք կարող ենք առաջարկել մեր ժողովրդին Արցախը փրկելու և ընդհանրապես Հայաստանի պետականությունը և ինքնիշխանությունը փրկելու վերաբերյալ։